Բարև ձեզ, սիրելի ընկերներ։ Մենք հենց հիմա գտնվում ենք հիվանդանոցում, որտեղ մեր ընկեր Հայկոն է պարկած։ Ասենք, որ այդ ամեն ինչը չի բռնում իրականության հետ։ Այն կայքերը, որ գրել են, սա մի բան է, ասենք, որ երեկվա վրա մի բան է, դրական փոփոխություն կա, թող բոլորի տաղոթները լինի իր հետ ու ամեն ինչ լավա լինելու, ժողովուրդ ջան, ոչ մի կայքերի առաջ։ Քիչ առաջ բժիշկը զանգահարեց, լուր ստացան, որ դեպի դրական տեղաշարժ կա։ Ու մեզ մի խանգարեք, ժողովուրդ, մենք հիմա Հայկու հետ միասին կրվում ենք, ինչ-որ մի չեմ ուզում ասեմ, օքեյ, մեզ խանգարում են, մեզ ամեն վայրկյան զանգում են հիմա բոլոր բարեկամներ, պատճառ մեկ ինչա կատարվում, խնդրում ենք մեզ օգնեք, այլ ոչ թե խանգարեք, հետո ձեր հարցերը մենք աղոթենք, աղոթություն մենք։